Չէ, սա հարցերը լուծածա, տոմսերը պատրաստա, վաղը թռնում եք։ Ալա, վաղը չեք ասնի, ազիզ։ Մամ, չհացնելու ոչինչ չկա, պապ, մերսի, որ գնալուս հարցը այսքան շուտ լուծեցիր։ Աղջյան, դու ինչ ես պանիկայի մեջ ընկել։ Այսա մտանը, ոնց պանիկայի մեջ ընկել, մի թարդեն գիշեր ես, դու ասում ես վաղը։ Վաղը չէ, վաղը առավոտ շուտ։ Այդ ավելի վատ, ուրեմն ընդհանրապես բան չենք հասցնի։ Հա, բայց ինչ պտի հասցնենք, աղջի, դու ինչ անելիք ունես։ Այդ կես բան, դու հանգիստ քո տեղը նստի, Մանոնա գնում երեխու հետ։ Ես գնամ։ Ամա, սիրելիս, երևի խառնում ես, ես եմ Էմիլիի մայրը։ Վայսեր, աստո, կրիվ մի արեք, ես չեմ գնա։ Դու ձենդ, ընդհանրապես, մեկը հարստող լինի, դու ինչի չես գնում գյուղ։ Մամ, հըմ, էլի միատ հանդարտվեք, իա։ Ինչ հանդարտենք այդ տղա, ինչ հանդարտենք, դու ինձ գորալով չես հանգստացնիմ, եղավ։ Ուրեմն իմ երեխեն գնա ուրիշ երկիր, որ ծննդաբերի, իսկ ես մնամ ստեղ, հա, իմ երեխու կողքը չլեմ, որ ասենք իրա ձեռը բռնեմ։ Պապ, թող մաման գա։ Դու էլ ձենդ, ձենիր մի թափի, շատ պարզ երևում է, որ դու ուզում ես մորքուրիդ հետ գնաս։ Բալես, լսի հիմա, դու գնում ես մորքուրիդ հետ, մորդ էլ թողում եք ինձ հետ մենակ։ Ես քեզանից սրա համար կբաժանվեմ։ Այս աշկ եղավից է տոտտավեց իմը։ Միարա, միարա, վերջ տաս, նեղված եմ, ես է կեզ չեմ ներելու։ Աղջի ճան, դու որ երեխու հետ գնաս, ինձ հետ ստեղով մնա Մանոն։ Այդ էր մնացել։ Հլա ես ճանդամ, բայն քնած տաղուտ ովա նայելու, ովա մի բաժակ չայտալու, հա, են անդաստիրակը։ Հապա է վուլս։ Էմուլի մոտ մենք մի քիչ հետո կգնանք։ Հա։ Հա, թող ես մի ամիսը անցնի, հետո արդեն ես ու դու կգնանք ու կլինենք մեր երեխում մոտ։ Ջանուլիկ։ Հա։ Լուրջ ես ասում, ազիս, թե գլխիս տակ փափուկ բարձ ես դնում։ Փափուկ բարձ եմ դնում, դու միշտ առանց բարձ ես քնել, չէ։ Ե՞ս։ Ակսեցի խաղացա։ Այ, Արթուր։ Հա, ջան։ Աջի, երեխու փորը չի երում, ի՞նչ փոր չունի, այտենց է լալու։ Հա, դե լավ։ Քեզ թվում է ես իմ երեխուն դավերի այն Մանոյին։ Հայդը մեկը մի արա։ Ի՞նչ մի արա։ Բայց ո՞վ է բանանում աշի։ Մեկը նեղված եմ, որ Մանոնա երեխուս հետ գնում։ Ոյ, արի տոմսերը փոխեմ, դու երեխու հետ թրիթո Մանոն մնա իմ հետ։ Իա, աշկիս դու էլի խառնեցիր, տղա ջան։ Շո։ Մի արա։ Հայդը դրա։ Իա, ձի։